Ժորժ ջան, լավ, Սամվել Կարապետյանին ձերբակալեցին, հիմա նայում եմ Տաշիր պիցցաների օրինակ գործունեությունն է կասեցվում, հեծի վրա դրեցին բան 10 միլիոն տուգանք, 10 միլիոն դրամ, հետո հեծը կվերցնեն եւ այլն, սա հասկացանք, լավ, հասկացանք սա։ Սրանից հետո որ մի գործարարը, որ մի բիզնեսմենը ձեր կարծիքով կգա Հայաստան եւ ներդրում կանի։ Բիզնեսի համար ամենակարևորը իր ներդրումների կայունությունն է, անվտանգությունն է։ Եթե կառավարությունը կարող ամեն վայրկյան վեր կենա եւ ասի, գիտես ինչ, այն ինչը քոնն էր, մենք ազգային ժողովով օրինագիծ ենք ընդունել, այլևս քո ներդրումների մասին մոռացի, քո ներդրումները հօդս ցնդեցին, դու էլ կամ կնստես, կամ էլ դեպորտ կարվես, կամ էլ вообще Հայաստան էլ չես կարա գաս։ Սրանից հետո ինչ որ հայ գործարար կամ թեկուզ օտար երկրյա գործարար կգա այստեղ ներդրում կանի։ Իսկ մենք այնքան ինքնաբավ ենք, այնքան է մեր տնտեսական վիճակը լավ, որ մեզ ներդրումները չեն հետաքրքրում, հա։ Չէ, դուք գրեք մեկնաբանություններում, ես չէ, դուք գրեք մեկնաբանություններում։ Դուք եթե լինեիք գործարար, դուք ձեր փողը կբերեիք, Հայաստանում կդնեիք։